Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ եւ ալիքի հյուրեր։ Ժողովուրդ ջան, այսօր օգոստոսի 27-ն է։ Հիմա ես նորից լոլիկների մոտ եմ, որովհետեւ ժողովուրդ ջան, շատերը հարց եք տալիս, թե ինչու է մեզ մոտ ծաղիկները, լոլիկների ծաղիկները թափվում, այսինքն ծաղկավիժում։ Հիմա ես ցույց եմ տալի այս լոլիկների վիճակը, ծաղիկների վիճակը, հենց մինչև հիմա տեսեք արդեն աշունը բուրըն ծաղիկ է, ամեն մի թփի վրա։ Այսա տեսեք, ոչ մի ծաղկավիժում չկա։ Խնդրեմ, լոլիկների չափերը տեսեք։ Հիմա կգնանք սեղանի մոտ, ես այդ նյութերը ինչով որ պարարտացնում եմ, մանրամասն կբացատրեմ եւ կասեմ ինչն է պատճառը, որ տեղի ունենում ծաղկավիժում։ Եվ իհարկե կքաղեմ ամանի մեջ լոլիկները եւ պղպեղները ու ցույց կտամ դրանց չափերը ու որակը եւ այդ նյութերը, որով մենք պարարտացնում ենք արդեն տասնյակ տարիներ։ Եվ ամեն տարի մինչև խոր աշուն մենք ունենում ենք բերք։ Հիմա ժողովուրդ ջան, եկա այս մյուս բաժինը, մենք տարբեր տեղեր ունենք հողամասեր։ Ցույց եմ տալիս տեղի բերքը ու ցույց կտամ հեսա ձեզ պղպեղները։ Ալե տեսեք պղպեղները, սա քաղեմ ես ամանի մեջ ցույց կտամ, որ տեսնեք ինչ գիգանտ պղպեղները եւ առողջ, ամենակարևորը առողջ, ոչ մի հիվանդություն։ Տեսեք, ամբողջ պղպեղը։ Հիմա գնանք սեղանի մոտ, ես ցույց տամ ու բացատրեմ ինչ ենք անում։ Սիրելի ժողովուրդ, խնդրեմ, տեսեք չափերը, պղպեղի, լոլիկների տեսականին եւ կան ծիծակներ։ Ինչ ենք անում ժողովուրդ ջան, մանրամասն ասեմ ձեզ։ Որպեսզի ձեր լոլիկները ծաղկավիժում չստանան, նույնն էլ վարունգները եւ պղպեղները, ծիծակները, առաջին հերթին օգտագործում ենք այս պարարտանյութը, որով հիմա ես ցույց եմ տալիս էկրանների վրա, կոչվում է կրիստալոն, գրած է ծաղիկները եւ բդուղների կազմավորման համար հատուկ։ Եթե դուք չեք ճարում, ես մանրամասն գրել եմ թղթի վրա, ինչ է պարունակում տվյալ նյութը։ Ուրեմն գրել եմ կրիստալոն ծաղիկների պտղակալելու համար։ Ինչ է պարունակում։ Պարունակում է ազոտ, ֆոսֆոր, կալիում, ես չեխենից թարգմանել եմ հայերեն, մագնեզիում եւ ծծումբ եւ մի շարք միկրոէլեմենտներ, բոր, երկաթ, մանգան, մոլիբդեն, պղինձ եւ ցինկ։ Այս նույն պարարտանյութով կարող եք պարարտացնել նաեւ բոլոր կանաչիները, բացի պղպեղներից, վարունգներից, կանաչիները, բանջարեղենների համար։ Տագելնի սամի, տագելնի մեկ այլ կուլտուրա։ Ուրեմն ինչ ենք անում։ Նախքան պարարտացնելը մարգը ջրում ենք, պետք է հողը թաց լինի։ Դրանից հետո վերցնում ենք, երբ որ արդեն սկսում են ծաղկել, ձեր պտուղները սկսում են ծաղկել, վերցնում ենք այս նյութից իր չափաբաժինով, չափաբաժինը իր կափարիչն է, այս գրվածի, ինչքան որ գրված է արտադրողի կողմից, լուծում ենք, ցնցուղի մեջ լցնում ենք 10 լիտր ջուր, լուծում ենք եւ այդ ջրով ջրում ենք արդեն թաց հողը։ Մեկ շաբաթ հետո դրանից ժողովուրդ ջան, վերցնում ենք այս պարարտանյութը, որը որ տուփի մեջ է, կրիստալոն, առողջ լոլիկների եւ պղպեղների համար։ Զդրավե ռաչատա ապապրիկի, ժողովուրդ ջան, սա համարը պարունակում է նույն էլեմենտները, բայց սրա մեջ կա կալցիում։ Այս մեկի մեջ կալցիում չկա։ Կալցիումը գիտեք, վերջինի գնիլա է գոչվում, որպեսզի չհիվանդանան ուրեմն լոլիկները։ Նույնն էլ սա է պարունակում, պարունակությունը սրա։ Հիմա կասեմ ես։ Բաժանած է երկու փոքրիկ պակետներ, այս երկու պակետները սրա մեջ են գտնվում։ Ուրեմն պարունակում է նույնիսկ ազոտ, ֆոսֆոր, կալցիում, սրա մեջ կալցիում չկար։ Մագնեզիում, ծծումբ եւ մի շարք միկրոէլեմենտներ, բոր, մոլիբդեն, պղինձ, երկաթ, մանգան եւ ցինկ։ Ուրեմն ինչ ենք անում ժողովուրդ ջան։ Մեկ շաբաթ հետո, երբ անցնում արդեն մեկ շաբաթ սա պարարտացնելուց, նույնիսկ թաց հողի վրա, հողը նախորդ ջրում ենք, մարգերը ջրում ենք, թաց հողի վրա, վերցնում ենք մի պակետ, օրինակ ասենք կապի պակետի պարունակությունը, լուծում ենք, այս ամանի մեջ կա նման գթալ, սրա չափով, ըստ գրվածի արտադրողի կողմից քանի լիտրին, քանի գտար։ Դրանից հետո ջրում եք ձեր մարգերը։
Անցնում եմ մեկ շաբաթ, դրանից հետո արդեն փոխում ենք պակետը։ Տեսնում եք սպիտակ պակետը, սրա մեջի պարունակությունը նույն եղանակով անում ենք ինչ որ արել ենք կապույտը։ Հաջորդ շաբաթ նորից վերցնում ենք այս սրա մեջի պարունակությունը, եթե հեղուկը, եթե դուք չեք ճարում այս նույններից, այս բաղադրության, ես որ այս բաղադրությամբ կարող եք ճարել նման բաղադրանքեր դրանով ջրեք, բաղադրացնեք ձեր։ Այսա կոչվում է ոչ թե բաղադրանյութ, սա վիտամին է, ժողովուրդ ջան, բույսերի համար վիտամին է։ Ոնց որ մարդն է հիվանդանում, երբ որ վիտամինները պակաս են, նույնն էլ բույսերն են։ Եթե վիտամինները չկան, ուրեմն սա բույսերի վիտամինն է հիմնականում։ Եվ սա կրկնում ենք մենք ամբողջ վեգետացիայի ընթացքում, ամբողջ սեզոնին։ Ստացվում է յուրաքանչյուր բաղադրանքից 2 շաբաթ է մեկ ստացվում։ Սկսից սա, հետո մի շաբաթ հետո սա, հաջորդ շաբաթ հետո սա, հետո նորից սա եւ այդպես կրկնում եք ամբողջ սեզոնին եւ ունեն եք նման արդյունք։ Սիրելի ժողովուրդ, ես պատասխանեցի իմ հետևորդներից հարցերին, ձեզ ցանկանում եմ առողջություն, եղեք միշտ առողջ եւ ունեցեք առատ բերք։ Եթե հավանեցիք դրեք ձեր լայքերը, բաժանորդագրեք իմ YouTube-յան ալիքին։ Ձեզ հետ է Բորիս Խամբլիգյանն է, բարին ընդ ձեզ։ Ցտեսություն։